Ինչ ա նշանակում կախվածությունը մեծացնում է։ Եթե լիներ իրավիճակ, որ մենք Լարսի ճանապարհը փակենք եւ ասեին միայն այս ճանապարհով ենք ներկրելու, համաձայն կլինեի, կասեի դե տրամաբանական է, ստացվում է ռուսական կախվածությունը մենք փոխարինում ենք ադրբեջանական կախվածության, որը վտանգավոր է։ Բայց մենք չենք փակում Լարսի ճանապարհը, չէ՞, կամ չենք փակում մնացած որևէ այլ ճանապարհ, այդ թվում իրանական, այլ բացում ենք եւս մեկ ճանապարհ։ Այսինքն մենք իսկապես դիվերսիֆիկացնում ենք հնարավոր մնացած բոլոր կախվածությունները եւ այստեղ քննադատել որևէ բան, եւ այնտեղ իհարկե կոնսպիրոլոգիական բազմաթիվ բաներ կան, որ կարող է ցորենը թունավորեն, եթե այնտեղ այլ ապրանքներ կան, վտանգավոր կարող է լինել եւ այլ եւ այլը։ Ի վերջո մենք պետություն ենք, թե պետություն չենք, մենք ի վիճակի ենք այդ ամենը ստուգել, որովհետև այո, ռիսկեր կարող են լինել ցանկացած երկրից գալուց, այսինքն նույնը կարող է լինել, ասենք Վրաստանում, հնարավոր չի, օրինակ Վրաստանով, եթե ասենք, չգիտեմ, պիտի թունավորեն պարենային ինչ-որ ապրանքներ, որևէ հատվածում, որևէ պետության տարանցման հատվածում դա հնարավոր է անել։ Մենք պիտի դա ստուգման ինչ-որ պրոցեսներ ունենանք եւ ունենք դրա կարողությունները, ունենք վստահաբար։